Օրեր առաջ Գավառի գերեզմանոցի տարածքում մեկնարկել են ճանապարհաշինական աշխատանքներ, հիմնանորոգվում են արևելյան և արևմտյան մուտքերն իրար կապող ճանապարհները, կատարվել են նաև անցուղիների իրականացման աշխատանքներ, համայնքապետարանից տեղեկացնում են, որ դրանք կրելու են շարունակական բնույթ։ Այս ճանապարհը ես գտնում եմ, որ շատ անհրաժեշտ էր մեր ազգաբնակչությանը, մեր Գավառի բնակչությանը։ Ես կողքի արևաների հետ էլ խոսել եմ, շատ գոհ են, շատ գովում են, շատ շնորհակալ ենք նախաձեռնողներից։ Հիմնանորոգումն իրականացվում է Գավառի 2025 թվականի սուբվենցիոն ծրագրերի շրջանակում։ Ծրագրի արժեքը 66 միլիոն դրամ է, որը հավասարապես հատկացվելու է պետական և համայնքի բյուջեներից։ Կատարվել է հողի անույթ 15-ից 17 սանտիմետր հաստությամբ, խճային հիմքի տեղադրում և բիտումի տարածում խճային հիմքի վրա, որից հետո տեղադրվում է ասֆալտբետոնե ծածկ 5 սանտիմետր հաստությամբ։ Աշխատանքները ընթանում են բարեհաջող։ Շինարարությունն իրականացնող կազմակերպությունից տեղեկացնում են, որ եղանակային բարենպաստ պայմանների առկայության դեպքում աշխատանքները կավարտվեն մինչև մայիսի վերջ։ Խորհրդությունների ժամանակ բոլորս էլ բարձրանում ենք։ Իհարկե շատ հաճելի է, շատ կարևոր է բոլորիս համար։ Արդեն ասֆալտապատ Գավառ քաղաքի Իսահակյան և Իսահակյան երկրորդ նրբանցք փողոցների հիմնանորոգման մասին ևս բնակիչները ոգևորությամբ են խոսում։ Իմ 5 տարեկանի տեսքով ստե ասֆալտ չի ելե, շնորհակալություն առողներից, քեզ գումես քաղաքում ու քաղաքացի ու շատ աճիկով ման ես գալ, հեսա թոր եմ ունեցե, թորնիկի հետ գլնեմ, ման կգամ։ Իսահակյան և Իսահակյան երկրորդ նրբանցք փողոցները ևս հիմնանորոգվում են Գավառի 2025 թվականի սուբվենցիոն ծրագրերի շրջանակում։ Ալվարդ Մանուկյան, Քյավառ հեռուստաընկերություն, Գեղամաօր։